Ողջույն Factor TV-ի հյուրը ասպայզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանն է բարձեզ։ Բարսեղյան, անցնող օրերին դուք Լաչինի Միջանցքի սկզբնամասում էիք, սակայն չկարողացաք առաջ գնալ, այ ինչպես հնարավոր էր ասենք 14 օր առաջ, երբ որ Ալիևի ակտիվիստները դեռ ընդհանրապես չեն խափանել երթևեկությունը։ Լավ, հասկացանք, ենթադրենք Շուշիի մերձակայքում փակել են ճանապարհը, միջանցքը, այս կողմից ինչու թույլ չի տրվում երթևեկը, ինչ իրավիճակ էր ընդհանրապես։ Այդ կետը, որի մասին խոսում ենք, դա բանն է, Հայաստանի նոմինալ հանրապետության տարածքի կորիսից Ստեփանակերտ գնացող ճանապարհի այդ վերջնակետն է, որտեղ դրված է, ինչպես գիտեք, ոստիկանական պահակակետը, ուրիշ ծառայությունների պահակակետեր էլ կան այնտեղ։ Ուղղակի արգելվեց գնալ առաջ, մեր նպատակը այն չէր, որ ամեն գնով գնայինք առաջ, սարերով էլ կարելի էր գնալ իհարկե ոտքով։ Եվ բացատրեցին, որ չունեն որևէ մեկին թույլ տալու իրավունք, վտանգավոր է, եւ այլն, եւ այլն։ Ես շատ փորձեցի բացատրել, որ ես իմ պատասխանատվությամբ եւ գործընկերներիս հետ տվեք մի բան ստորագրենք, անցնենք առաջ, ասացին, ոչ, իրավունք չունենք, բայց խոստացան կապվել վերադասի հետ եւ ճշտել, արդյոք հնարավոր է ինչ-որ բացառություն անել։ Սպասեցինք, երկար սպասեցինք, վերադարձանք կորիս, էլի գնալ կար, այդպես էլ որևէ թույլտվություն չեղավ, մենք էլ չուզեցինք ոստիկանների արգելքը խախտել, արդյունքը զվարճալի էր լինելու, բռնելու էին, բերելու էին, կորիս բաց էին թողնելու, մի խոսքով։ Հա, այդ կետից երևում էր ռուսական առաջին պահակակետը կամ զորակայանը, կետը, ասենք թե, մի կիլոմետրու կես, տեղ գյուղից 3 կիլոմետր այդ ճանապարհով առաջ, մի խոսքով այն կետն է, որտեղ խորհրդային միության ժամանակ տեղադրված էր ցուցանակ, ուսանողենք, ես դա տեսել եմ, Լաչինի շրջան մուտք գործելու ռուսերեն ցուցանակեր եւ այդտեղ էր։ Այս իրավիճակը ձեր մոտ ինչ հարցեր է առաջացնում, պարոն Բարսեղյան։ Այս իրավիճակը առաջաց հիշեցնում է նախ 88 թվականի դրությունը, ավելի ուշ իհարկե արդեն փաստացի այն ժամանակվա Լեռնային Ղարաբաղի հանրապետության արգելափակումը, պաշարումը, որի հետևանքը եղավ Լաչինի մարդասիրական միջանցքի բացումը ուժով, ուժով այսօր էլ են օրինակ ընդդիմությունից իշխանության քննադատում են, որ ուժ չեք կիրառում, պետք է նման քայլեր, պարբերաբար նման հայտարարություններ լինում են, որտեղ դա լուծումներից մեկն է։ Հիմա դա ինչի է բերելու, ինչ հաշվարկներ ունի Ադրբեջանը դրա հետ կապված, գուցե նաև իր երազանքն է, շատ է սպասում դրան, որպեսզի ինքը իր պատկերացրած միջանցքը փորձի բացել իր ուզած տեղով։ Իր ուզած տեղը, ինչքան հասկանում ենք, Մեղրիի ճանապարհն է, որովհետև բազմաթիվ ուրիշ տարանցիկ ճանապարհների հնարավորություններ էլ կան, մի խոսքով այս մասին շատ է խոսվել, բայց այդ ուժերի հարաբերակցության գնահատականը կարծում եմ, որ իշխանությունից ավելի լավ ոչ ոք չունի, քաղաքասարակություն, փորձագետներ, քաղաքագետներ, դիվանագետներ, անկախ մասնագետներ, ինչքան էլ ինչ-որ դատողություններ անեն, միայն իշխանությունը կարող է ունենալ հստակ գնահատական, թե ում թուրն է ավելի երկար այս դրության մեջ, ով է պետք է գնալ նման քայլի դիճ, այո, գնալ դրան, թե ոչ, որ կողմն է, որ անցած երկու տարիներին ավելի մեծ հզորություն է կուտակել, ավելի մրցունակետ դարձել, եւ արդյոք շանս ունի Հայաստանը հնարավոր որևէ ռազմական արճակատման ժամանակ հասնել առավելության։ Ես դժվարանում եմ ասել, եթե որևէ մեկը վստահաբար կելնիկ ասի, որը իշխանությունից չէ, շատ թերահավատ կլինեմ։ Եվ մյուսը փափուկ ուժի գործադրման հնարավորությունն է, որը ինչքան ինձ թվում է, կազմակերպում են խմբեր, ոտքով խաղաղ անձեն, քայլենք, գնանք, հասնենք այնտեղ եւ խոսենք, վիճենք կամ բանավիճենք այդ այսպես կոչված բնապահպանների հետ,
Ce gîtem vor canov ta ca hajovii, iete ce am scăl, am sîc să am vedeți, amar naman patrastuționer, ca naver nerov, panerov, e vailan xor. Carvat vor rusca paner nentegen, capahoven car canon a havat. Capahoven, cam ce na pahovi, tatelov, mer vosti can neri xoskit, si erec ce arăciorva. Երբ զրուցում էինք այդ պահակակետում, ասում էին, որ հենց ռուսական կողմն է բացատրում, որ բանը, մենք անվտանգություն ապահովել չենք կարող, ասում է, թե մենք էլ չենք կարող, դրա համար է մեզ հրաման տրված թույլ չտալ որևէ մեկի, որևէ մեխանիզմով, որևէ ոտքով կամ մեքենայով անցում այս կետից այն կողմ. Բայց փորձ արվելու է փակման վայր հասնել հայկական. Ես ինչքան հասկացա, հետևելով անձնական կապերով եւ Facebook-ում եղած զրույցներից, կոչերից, հայտարարություններից, քաղաքացիական խմբերի նման նախաձեռնություն ձևավորվում է, գնալ դեմերես խոսել, ասել, ինչ է ուզածներդ էլի, հա, եւ այլն, հանքի դեմը կռիվը դա ուրիշ մի բան է, ենթադրենք հանքի դեմը, այլ բան է, երբ դուք շատ կոնկրետ ոչնչացման եք մատնում կամ սովի կամ մահվան եք մատնում Ամբողջ ժողովրդի, հա, քանակը էական չէ, ճիշտ ասած, հա, ահասա է, դե բայց ակնհայտ է, որ ռուսական կողմը իր առաքելությունը չի իրականացնում, ինչի մասին արդեն շատ շատերը, ովքեր չէին ուզում խոսել այդ մասին, նույնիսկ այդ մարդիկ են սկսում խոսել. Նույնիսկ Նիկոլ Փաշինյանը խոսեց կառավարության նիստի ժամանակ, դա քննադատություն էր, թե ուղղակի իրավիճակի արձանագրում նա ասաց, որ փաստորեն Լաչինի միջանցքը վերահսկողության տակ ապահելու պարտականությունը չի կատարում, ապա զորախումբը ինչը նրա պարտավորությունն է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, միանգամից բերեմ նաև Մոսկվայից հնչած երկու հակադարձ տեսակետ, ապա ասացեք Պեսկովը բոլորիս հայտնի ասում է, որ Ռուսաստանի խաղապարները գործում են երկրների միջև ստորագրված փաստաթղթերի ոգուն և տարին համապատասխան, իսկ Տիկին Զախարովան նշել է, ես կարող եմ հակառակը ասել Նիկոլ Փաշինյանի խոսքին, ռուս խաղապարները իրենց առաքելությունը կատարում են, իրավիճակի կարգավորման ուղղությամբ քայլեր ձեռնարկվում են, հետևաբար մեր խաղապարների նկատմամբ նման վերաբերմունքը չի ընդունվում։ Փաստորեն նոյեմբերի 9-ի այդ հայտարարության ոգին և տառը փակ պահելն է, պարոն Բարսեղը։ Անշուշտ ոչ, և նենգում են այդ երկու հոգին, Պեսկովը և Զախարովան, ստում են քաղաքական կամ դիվանագիտական շահի խաթեր։ Նախ Փաշինյանի խոսքի հետ կապված ասեմ, որ ինչքան հնարավոր է եղել դիտարկել, Փաշինյանը միշտ զուսպ է եղել ռուսական կողմին քննադատելուց, և հիմա ես նկատում եմ, որ երևի հոգուն է հասել արդեն, այլևս հնար չկա էլ այդ ամբողջը պահել ներսում, և արտահայտվում է, ինձ դուր է գալիս, բայց ավելի դուր կգար, եթե կոշտ լիներ շատ ավելի, գուցե դրա ժամանակն էլ կգա, իսկ ռուսական կողմի հետ կապված ոչ, իհարկե, և այդ մասին պիտի ամեն այդպիսի կեղծ հակադարձման այստեղից տասնյակ հակադարձումներ լինեն շատ բարձր մակարդակով, որևէ մեկը կողքից կասի, որ դարձրեցին բազար, ինչ-որ վեճ դարձրեցին, ոչինչ թող ասեն, բայց նման անդրադարձումներին անմիջապես այստեղից պիտի հակադարձումներ լինեն, ամեն մի ռեպլիկին 10 ռեպլիկ է լինելու, լավ կլինի, որ լինի այս կողմից, որ հասկանան, որ այդ բանով չէ էլի, որ Կրեմլից խոսում եք, այդ հալածյուղի տեղ ընդունելով չէ, և ակնհայտ է, որ ռուսական շահը լրջորեն համընկնում է ադրբեջանական շահի հետ, ու շատ կոպտորեն նենգափոխում են նոյեմբերի 9-ի հայտարարության և տեքստը, և էությունը, և ոգին, դա արդեն փաստ է ձեզ համար, որ շահերը համընկել են Բաքվի և Մոսկվայի։ Ուրիշ բացատրություն, կխնդրեմ փաստարկեք, պարոն Բարսեղ, ես մի քանի անգամ այդ մասին բացատրել եմ, եթե կարիք կան նորից ասեմ տեսակետը, Ռուսաստանը ծանր պատժամիջոցների առաջ հայտնվելով ճանում է իր արտահանման և ներկրման խնդիրները լուծել հնարավոր միջնորդների միջոցով, հասկանալի է, որ այդ միջնորդները չեն կարող լինել Եվրամիության անդամ երկրները, Միացյալ Նահանգները, Կանադան և այլ զարգացած երկրները, և պիտի ճարանի և աշխարհագրորեն դրանք պիտի լինեն իր մերձավոր հարևանները, սահմանակից հարևանները, այդ թվում նաև Ադրբեջանը, ու այս իրավիճակում Ադրբեջանի շահերը սպասարկելով
որոշակի ակնկալիքներ ունի ու իր շահերն էլ Ադրբեջանն է սպասարկում։ Ես այդպես եմ տեսնում այս պատկերը։ Իր էներգակիրների վաճառքի մասով, հնարավոր ներկրումների եւ այլն շրջանցելու համար այն պատժամիջոցները, որոնք հիմա ծանր դրության մեջ են տնում ռուսական կայսրությունը կամ այն ինչ մնացել է այդ կայսրությունից։ Հայաստանից այդպիսի ինչ որ մի բան չունի ակնկալելու, որ չի ստացել մինչև հիմա։ Ու հիմա սպասարկելով Ադրբեջանի շահը փաստորեն չի կատարում իր պարտականությունը։ Պատվերը այդպիսին է եղել։ Ցանկությունը, հա, Ալիևի ըստիս այդպիսին է եղել ու ինքը իր պարտականությունը չի կատարում, փակ է թողնում է, որ փակեն միջանցքը։ Հիմա իսկության պահը հավանաբար կգա այն միջոցին, երբ հնարավոր է հայաստանյան կամ արցախյան կողմերից կամ երկու կողմերից միաժամանակ խաղաղ ցուցարարներ կամ բողոքող մարդիկ, մարդկանց խմբեր կգնան, կփորձեն մոտենալ այդ կետին, որտեղ ճանապարհը փակված է, և իսկության պահը կլինի ռուսների վարկը այդ միջոցին։ Տեղի կտան, կհեռանան այս մարդիկ, իրար կհանդիպեն հայկական և ադրբեջանական կողմերը, ճակերտավոր բնապահպանները և մեր քաղաքացիները երկու կողմից, թե այնուամենայնիվ թույլ չեն տա, որ գնան հասնեն այնտեղ։ Այս անցած օրերի ընթացքում մեր ունեցած տեղեկություններով և իմ անձնական փորձով կարող եմ ասել, որ ռուսական կողմը թույլ չի տալիս անցնել, ինչի մասին զգուշացրել է հայկական կողմին, և հայկական կողմը փակել է ճանապարհը, պաստորեն ինձ հետ այդպես է տեղի ունեցել։ Իսկ եթե բաց կթողնի, այնտեղ չգիտենք ինչ տեղի կունենա, վեճ տեղի կունենա, քաշքշուկ կլինի, ծեծ կլինի, դա չգիտեմ, մարդկային զոհեր կլինեն, չեն լինի, դրանից կծագի մեկ այլ ռազմական լարում կամ նույնիսկ պատերազմ, դժվարանում եմ ասել, բայց առնվազն հարկավոր է իսկապես իմ կարծիքով և արցախյան և հայաստանյան կողմից ոտքով ելնել գնալ, հասնել ռուսական պահակակետերին և ասել անցնում ենք, չեք փակել, հա, ձերոնք ասում են չեք փակել, չեք փակել դուք, հա, Զախարովան ասում է, որ դուք ճանապարհ չեք փակել, դուք հեռու գնացեք ստեղից, գնացեք, մենք անցնում ենք, գնանք, խոսենք այդ մարդկանց հետ, իրացնում ենք ոգի և տառը, տեսնենք, հա, տեսնենք ինչ է, միջանցքը պահեք, պահպանեք, հələ մեզ էլ պաշտպանեք, որ հանկարծ մեզ հետ փորձանք չլինի, ընդ որում այդ թղթերի մեջ գրած է 5 կիլոմետր լայնություն, ուրա, մենք ցույց տվեք նայեք, ուրա, Վարդանյանն ասաց, չի վերաբերվում այդ հատվածին, ես հենց այդ հարցը տվեցի, ասացի 5 կիլոմետր լայնության բուֆերային գոտի պետք է լիներ, ասաց Շուշի քաղաքի և այդ տարածքի հատման վայրին չի վերաբերում, չի։ Այդ դեպքում հարց է ցագում, այդ հատման վայրը որտեղ է գտնվում, որտեղ ադրբեջանցիներ եկել, մի րոպե, այո, միջանցքում է գտնվում, դա դա միջանցք, թե Արցախի հանրապետության տարածքն է, որտեղից ոչինչ չի հանձնված Ադրբեջանին, հանձնված է, գիտենք, Շուշիի շրջանը և Հադրութի շրջանը, հարևանող շրջանների մասին էլ չխոսենք, հիմա բացատրեք, հասկանանք, եթե դա միջանցքի մաս չէ, ներողություն, թե ռուսական զորքը ինչ գործ ունի, ռուսական զորքը պիտի կանգներ, ուրեմն, երկու պատերազմող կողմերի արանքում, որոնք պիտի դադարեցնեին իրենց գործողությունները նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերվա կեսգիշերի դրությամբ։ Շփման գծում պետք է կանգնել, ընդ որում դա շատ կարևոր արձանագրում է շփման գծում, հա, դե որը հետո իրենց խախտումների հետևանքով բերեց գերեվարման մերոնցից գրեթե 80 հոգու, եթե դա շփմանքից է, բացատրեք, տեսնենք հետ ինչպես է շփմանքից, շփմանքից չէ դա արճակատվող կամ ասենք, չգիտեմ, մինչև նոյեմբերի նկրվող կողմերի, իսկ եթե միջանցք է, ուրեմն միջանցք է, միջանցք է, միջանցքի դեպքում տրամաբանությունը 5 կիլոմետրն է, այսինքն այդ 5 կիլոմետրը որտեղ է, ճամփից ենթադրաբար 2 կիլոմետր աջ, 2.5 կիլոմետր, 2.5 կիլոմետր էլ ծախ, պարոն Ռուբեն Վարդանյան, բացատրեք նայեմ, եթե դա Արցախի հանրապետության տարածքն է, տարածքի ներսն է, այդ դեպքում ասացեք, խնդրեմ, ինչ գործ ունեն տարածքի ներսում ռուսական զինվորականները, կամ այդ լուսանկարը ինչի մասին է խոսում, երեք, երկու բեռնատար և մեկ, կարծեմ, զրահապատ մեքենա, որը փակել էր
ճանապարհը այնպես, որ հեծանվորդը նույնիսկ անցնել չէր կարող. Հիմա եթե կրկնակի ստանդարտների տրամաբանության մեջ է խոսում պարոն Վարդանյանը, պիտի պարզաբանում տա, հասկանանք այդ ինչ է. Պարոն Բարսեղյան, այն որ Ադրբեջանը կարող է թշնամական քայլեր անել եւ անում է եւ բազմաթիվ փաստեր կան, դա որը մեկի համար այսպես անակնկալ չի, դա շատ սպասելի է եւ հայկական կողմի կողմերի այսպես քայլեր պետք է լինեն դրանք հակադարձման ենթարկելու, հա, բայց երբ որ ասենք Ռուսաստանի ներկայացուցիչը մակում կանգնում եւ կրկնում է Ադրբեջանի թեզեր առաջին, որ միջանցքը կիսաբաց է, այսպես ասենք, հա, մեքենա է գնում գալիս եւ այլն։ Հա, մեկ շտաբ օգնության մեքենա Կարմիր Խաչի ուղեկցությամբ Արցախից եկել է Հայաստան, ուսուցելով հայկական 20-ին թե 10-ին փաստարկները, հա, երկրորդը, կամ որ ասում են բլոկադան առաջացել է հանքերի շահգործման շուրջ տարաձայնություններից, հա, համաձայնեցում են Ադրբեջանի բնապահպան փորձագետին Լեռնային Ղարաբաղի հանքավայրեր այցելությունների չափանիշներ։ Սա չի նշանակում, որ ինչ որ իմաստով ռուսական կողմը փորձեց նաև լեգիտիմացնել Ադրբեջանի այս ապօրինի պահանջը մտնել հանքեր, մոնիթորինգ, չգիտեմ ինչ։ Դուք անուղակի նաև փաստարկներ եք բերում այն մտքի, որ Ռուսաստանը սպասարկում է ադրբեջանական շահը, դա է վկայում այդ ամբողջ խոսակցությունը։ Դե որովհետև այս թեման ոչ մի տեղ գրված չի եղել անգամ նոյեմբերին։ Այդպես է ստացվում, այո, սպասարկում է Ադրբեջանի շահը եւ այդ տրամաբանության մեջ պիտի դիտարկել։ Իր շահը պաշտպանելու համար պիտի իր պարտների շահը սպասարկի, ծերը ծերը լվանում երկու ձեռքը երես, ուրիշ ինչ որ մի խրթին փիլիսոփայություն սրա մեջ ես չեմ տեսնում։ Եվ ՄԱԿ-ի ու մնացած միջազգային ատյանների հետ կապված չարժե ընդհանրապես ճշմարտություն որոնել այնտեղ։ Գործողությունները պիտի արվեն ըստ կանոնների, պարտավոր ես անել, գնալ փողոքել, համախոհներ ճարել, իրազեկել ու ընդեղ էլ ամեն մեկը իր ելույթով, իր քվեարկությամբ, իր վարքով նախ եւ առաջ առաջնորդվում է սեպական երկրի շահով։ Սեպական երկրի շահը երբեմն դա երկրի հեղինակությունն է միջազգային ատյանում, երբեմն դա հանքանյութն է, երբեմն դա ռազմական շահն է։ Իսկ ճշմարտության հետ կապված թույլ տվեք ասել, որ Ռուսաստանին ընդեղ վաղուց արդեն լուրջ չեն ընդունում այդ իրանց դրվածքը, կեցվածքը, խոսքի տոնայնությունը, եսիմինչը պահանջման, այնպիսի լրջություն չունի, ինչպես փորձում են դրան հաղորդել ռուսական պրոպագանդիստական ալիքները։ Շատ լավ բոլորը հասկանում են, թե ինչ է տեղի ունենում խայտառակ ցախողումներ ունենալով Ուկրաինայում, զգալիորեն թուլացած մի երկիր է, որը փորձում է փրկել այն հնարավոր մնացորդները, այդ որ հոխորտում է, ամբակորգոր բաներ է ասում, նոր զինատեսակներ, ինչ որ ահաբեկչական հայտարարություններ վերջերս Վլադիմիր Պուտինը, այդ ամբողջը տեղի ունենում այս նույն համատեքստում, ահաբեկել, միջազգային ահաբեկչության մեջ ստանձնել հովանավորի կամ նույնիսկ առաջնորդի դերը, և այդտեղ իրեն շատ-շատ ավելի շատ պետք է ու շատ հետաքրքիր է Ադրբեջանը որպես գործընկեր, քան թե Հայաստանը, որը կարող է պետք եղած ժամանակ որպես մանրադրամ օգտագործվել, կամ Հայաստանի քաղաքացիների շահը, ճնշումներ Հայաստանի վրա լինել ավելի համերաշխ Բաքվի հետ, քան թե Հայաստանի հետ։ Հակառակ դեպքում մենք տեսնում ենք, թե Ուկրաինան ինչպիսի դաշնակիցներ ունի, բազմաթիվ են օրինակները կոնե անցած այս 10 ամիսների ընթացքում։ Զելենսկին 3 Վաշինգտոնում էր եւ 2 միլիարդ դոլարի զենք կստանա Պատրիոտ համակարգեր, որոնք հակալթային կարևոր միջոց է։ Մի փոքրիկ մասն է այն ամբողջ աջակցության, որը անցած 10 ամիսների ընթացքում Ուկրաինան ստացել է ոչ մի դաշնակցային համաձայնագիր չունեցող երկրներից, չհաշված այն ամենաառաջին համաձայնագիրը, որով Ուկրաինան հրաժարվել էր միջուկային զենքից, որի և Ուկրաինայի անկախության երաշխավորներն էին Ռուսաստանը, Անգլիան, Մեծ Բրիտանիան, Ներողություն և Միացյալ Նահանգները։ Հա, ասենք այդ երկու երկիրը այս իրենց աջակցություններով, այո, այդ համաձայնագրին համերաշխ են մնում, հավատարիմ են մնում և աջակցում են Ուկրաինային, գումարած անում են շատ ավելի մեծ բաներ, որով ցույց են տալիս, թե իրական դաշնակիցը որն է։ Հիմա Ռուսաստանի բռնաստիրքը Հայաստանի նկատմամբ
արդեն 2 տարուց ավելի է, ակնհայտորեն մեզ բազմաթիվ ապացույցներ են ներկայացնում, որ դու ոնց որ մեր տաշնակիցը չես, դու կարծես ուրիշի տաշնակիցն ես, և հիմա էլ սեպտեմբերի 13-14-ից հետո էլ ոչ մի կարծես, ակնհայտորեն երևում է, որ դու ընդհանրապես չես էլ կարողանում ելնել ասել, որ ասենք Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի ինքնիշխան տարածք, դեռ մինչև այս միջանցքի փակումը։ Այդ մի քանի ճնշումները, հարցագումները, սև լճերը, դո Սյունիքի, Գեղարքունիքի, Վայոցորի սահմանների վրա հարցագումները իրենց ցանկալի արդյունքները չեն տվել։ Հայկական բանակը ինչքան էլ բարդ դրության մեջ է եղել, կարողացել է բավականաչափ որակյալ հակահարված տալ, դիմադրություն ցույց տալ և ինչ-որ մի սահմանակիցներին կասեցնել դրանց հարցակումը։ Պատումում տաշնակիցն ես, հիմա տեսել են հնար չկա, փորձում են այս գործիքը կիրառել և կարող են բազմաթիվ ուրիշ գործիքներ կիրառել։ Այսինքն դա Հայաստանի վրա ճնշման հերթական սերիալն է։ Ես այդպես եմ կարծում, որ Հայաստանի վրա ճնշման հերթական։ Հավանաբար, հա, իշխանությունը դեռ բառացի ուղիղ չի հայտարարել, որ այդ ճնշման նպատակը ինքնիշխան միջանցք ստանալն է, գուցե նաև դա է, կարելի է հավատալ այն մասնագետներին, փորձագետներին, որոնք շփվում են իշխանությունների հետ, մեր իշխանությունների հետ, և դա հաղորդում են իրենց խոսքի մեջ, այնպես որ այս ճնշումները կարող են շարունակվել, և դիվանագիտությունը դիվանագիտություն, իսկ Հայաստանի պաշտպանունակությունը հզորացնելը և պաշտպանական կարողությունները զարգացնելը, որպես սրբազան, առաջնահերթ գործ Հայաստանի իշխանությունները պիտի անեն։ Պարոն Բարսեղյան, մինչ Մարիա Զախարովան և Պեսկովը փորձում են այսպես զսպել Փաշինյանին, ձեռքերը թեռում էր խաղաղապարներից, այս ոճի մեջ Ջեյք Սալիվանը, Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերի խորհրդականը խոսել է Արմեն Գրիգորյանի հետ, անվտանգության խորհրդի քարտուղարի և Ալիևի օգնական Հիկմետհաջիևի հետ, ինչ է ասել, որ ԱՄՆ-ի պահպանվող, նա նշել է ԱՄՆ-ի պահպանվող մտահոգությունը Լաչինի միջանցք մուտքի խոչընդոտման և այդ իրավիճակի ագնացող հումանիտար հետևանքների կապակցությամբ և կոչ է արել ամբողջովին վերականգնել միջանցքով ազատ տեղաշարժը։ Դուք բավարար համարում եք ընդհանրապես միջազգային այս ջանքերը, արձագանքերը Բաքվի այս կարգին։ Ես կարծում եմ, որ այդ միջազգային արձագանքները, որոնք հրապարակվում են, դրանք այսբերգի վերևի մասն են, այդպես պիտի լինի, այսինքն այն երևացող հատվածն է, և տակը անհամեմատ մեծ ծավալի գործ կա։ Առայժմ տատելով իրադրությունից Հայաստանի իշխանությունների և դիվանագիտական ջանքերի արդյունքը անբավարար է, որպեսզի խնդիրը լուծվի։ Բայց այդ երկու հայտարարությունները, որոնք երևում են, խոսում են այն մասին, որ այնուամենայնիվ միջազգային խոշոր խաղացողները շահագրգիռ են, որ խնդիրը լուծվի։ Թե մինչև ուր են իրենք պատրաստ գնալ, դժվարանում եմ ասել, ու քանի դեռ Հայաստանը Ռուսաստանի տաշնակիցն է մնում թղթերով, որոշ դեպքերում կամակատարն է մնում, այլ միջազգային խոշոր խաղացողները կամ այլ ընտրանքային հնարավոր տաշնակիցները միշտ մեծ զգուշավորություն պիտի ունենան, ինչը շատ բնական է։ Շատ ավելի վճռական կուզեի տեսնել ես Հայաստանի իշխանություններին, շատ ավելի կոշտ դիվանագիտական կապերի և հրապարակային խոսքի տեսանկյունից, բայց կրկնում եմ, դրատակ պիտի լինի կոնկրետ զինուշ տնտեսական հզորություն, որպեսի այսպես ասած լեզուդ երկար լինի, այլապես խայտարակ վիճակ կստացվի։ Այ շատերը արձանագրում են, քննադատում են, մեղադրում են աջուձախ և այլն, բայց թե ինչ է պետք անել, երբ որ գործը ասում է դրան, լուծումները շատ քիչ են, հա։ Դուք նկարագրեցիք մի իրավիճակ, երբ Ուկրաինան այդպես ՆԱՏՕ-ի անդամ չլինելով, Միացյալ Նահանգների ոչ ՆԱՏՕ դաշնակից պետություն չլինելով, ստանում է նրա աջակցությունը։ Հայաստանի Հանրապետությունը չկա երևի մի ձևաչափ ռուսական այսպես տիրույթում, որ մխրշված չլինի, հա, իր կամքով, բռնի ուժով, թե չգիտեմ ոնց, այն ամեն դեպքում ռուսական գծի մեջ է ամեն ձև, տնտեսության բազմաթիվ ճյուղերը նվիրել անվտանգություն և այլն։
Es paragayum, duc inchkanov ek havanakan hamarum vor arevmutke lurje veraberum Hayastanin vorpes havanakan dashnakits petutyun, vorovhetev esteg mi manipulatsia karogh e linel, vor martkans mot vorosh ujer portsen bartsatsnel ait spaselikner arevmutkits vor hima kgan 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 ait esek kgan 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 yev obiectiv պատճառներով չգան, չօգնեն, հա, որովհետև հապկից դուրս չես գալիս եւ այլն եւ այլն, եւ մարդիկ ասեն, այ տեսեք, համ ռուսներն են դավաճան, համ արևմուտքն է դավաճան։ Ես ուզում եմ այստեղ մեր օբյեկտիվ հավանական սպասելիքները ասեմ։ Իմ մտածողությունը շատ վաղուց այնպիսին է, որ ես ինքս չեմ ապավինում ինչ որ մի արտաքին օժանդակության նման դեպքերում, ես ապավինում եմ ներքին զորությանը, ներքին զորության եւ հզորությունների կառուցմանը։ Սակայն ոչ մի դեպքում չեմ բացառում հնարավոր օժանդակությունները։ Ես չեմ ուզում, որ մեր հանրությունը, հատկապես տարբեր խմբերի վերնախավերը, քաղաքական, հասարակական, մշակութային, կրոնական ապավինեն եւ գերակնահատեն հնարավոր արտաքին օժանդակությունը, որտեղից էլ ուզում է տալինի։ Շատ հստակ պիտի գիտակցեն, որ բոլոր հնարավոր օժանդակողները պիտի որ ունենան իրենց շահերը։ Հարկավոր է ուղղակի այդ տեսանկյունից դիտել, թե տեսնես որտեղ կարող է Հայաստանը ընդհանուր շահ առաջարկել արտաքին ինչ-ինչ խաղացողներից, ներգրավելով Հայաստանի պաշտպանունակության ամրապնդմանը։ Ամենատարբեր ձևերով, պասիվ ձևերից սկսած, վերջացրած ակտիվ ձևերով, պաշտպանական նշանակության զենք զինամթերք կամ ուսուցումներ, որը նույնպես շատ արժեքավոր բան է, միայն զենք զինամթերքը չէ, նաև դրանից օգտվելու գիտելիքները, կարողությունը, նույնպես օժանդակություն է, որը կարող է լինել։ Մարդիկ երբ ասում են դրսից կօգնեն կամ արևմուտքը կօգնի, չգիտեմ ինչի, մինչև հիմա այս հարյուրամյակների դասերը չսովորած մտածում են, թե հա ինչ-որ մեկը պետք է իրենց տունը, իրենց սահմանը պաշտպանի, չկա նման բան, դրանից ավելի մեծ մի ամտություն, որը հիմարության վերածվել ու վերածվում պարբերաբար տարբեր հախուռն մտքերի ու վեճերի ժամանակ, չգիտեմ ես երկրի պաշտպանունակության խնդրի տեսանկյունից, բայց կարող է լինել օգտակար դաշնակցություն։ Ամեն իրեն բանի, ինչ է անունը, կովիդի դեմ վակցինացիայի, ինչ է անունը, բարմորացա, պատվաստանյութ, ասենք թե, հա, էդել է օժանդակություն եւ լիքը ուրիշ բաներ, բայց ներողություն, մինչ այդ որպիսի հնարավոր արտաքին խաղացողները տրամադրվեն քոօգտին, ընդհանուր շահերի որոնումներ եւ բաներ, ինչու չի կարելի Զելենսկու նման կամ ուկրաինական մոդելով հաղորդակցվել քաղաքակիրթ աշխարհի հետ։ Ինչն է բարդ կազմակերպել, որպեսզի Հայաստանի վարչապետը, հեռավար կամ առերես ենթադրենք ելույթ ունենա Հունաստանի պարլամենտում։ Հետո գնանք դեպի այն կողմ, հա, Ֆրանսիայի, դու չգիտեմ, Գերմանիայի եւ այլն եւ այլն։ Իսպանիայի, որը վերջո ինչ որ է, ովքեր միշտ արած եւ դատապարտեց այս գործընթացը։ Այո, ինչ մի բարդ բան կա նման ուղիղ հաղորդակցություն, մանավանդ կարծես թե արդեն Փաշինյանի երեկվա հայտարարությունը թույլ է տալիս մտածել, որ տանակը հասել է Ոսկորին եւ ստիպված է նման հայտարարություններ անել։ Պակազմակերպեք, թող ազգային ժողովի նախագահ, տեղակալներ, վարչապետ, փոխվարչապետեր եւ այլն եւ այլն կարողանան հրապարակային կերպով հաղորդակցվել, ներկայացնել են խայտառակ իրավիճակը, ինչը ստեղծվել է եւ Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժելով, 100 քանի քառակուսի կիլոմետր զավթելով, դիրքեր տնելով ներքին հանդիկող կուպոլորը, գումարած իհարկե այս ճանապարհի փակելու փաստը եւ դրա հետեւանքները։ 1000-ից ավելի մարդ Հայաստանի Հանրապետությունում տեղավորվել է, ինչ որ ապաստան է ստացել, մի մասը ազգականների մոտ, մի մասը հյուրանոցներում, հարգելի պարոն վարչապետ, մեծարգո պարոն Ալեն Սիմոնյան, ինչն է ցես խանգարում, ուղիղ տեսակապով կամ ֆիզիկապես այցելելով այդ երկրներ, այդ կառավարությունների եւ խորհրդարանների հետ խոսել, պատմել այն դրությունը, լավ, ոչինչ չգիտեք անել, բացեք նայեք ուկրաինացիք ինչպես են աշխատում անցած 10 ամիսների ընթացքում։ Ոչ թե գնացեք ասեք, «Էս է ձեր արևմուտքը», բանան գնացեք մարդավարի խնդիրներդ ներկայացրեք, ասեք օգնության կարիք ունի երկիրը, մարդասիրականից սկսած,
ուսուցումներով, թե չգիտեմ, ինչև են մանրամասները, որոնց մասին հրապարակային չպիտի խոսվի, եւ այլն եւ այլն։ Ինչն է խանգարում, ես ձևական հարց չեմ տալիս։ Գուցե Կրեմլի ագենտուրան է խանգարում, որ ներծծված է բոլոր համակարգերում Հայաստանի։ Մտածել եք ինչու չեք անում դա։ Հարգելի հաղորդումը դիտողներ, մտածել եք ինչու Հայաստանի իշխանություններն ու առաջին դեմքերը այդպիսի գործողությունների չեն դիմում։ Իսկ կներեք, երբ են դիմելու։ Երբ են դիմելու։ Ինչին ենք սպասում, էլի նորանոր տարածքների զավթումների, նորանոր հարցակումների, հա։ Մի բան էլ հլը պետք է չափազանցված ներկայացնեք այդ եղածը։ Ինչ մի պարտպան կա այդտեղ։ Մնում է Ռուսաստանը այդ բանը չասի, որ լավ էլ գործում է միջանցքը, պարոն Բարսեղյան։ Չէ, դե գործում է, պարոն Փաշինյան, ել գնա այն նորվա բանի, Կորիսի ոստիկանական սահմանակետը ոստիկանների հետ միած զրուցի ուղիղ եթերում։ Այն սելֆի ծողիկով կամ առանց սելֆի ծողիկի լրատվամիջոցներին տար հետը 40 լրատվամիջոց հրավիրի այնտեղ, բոլորը կգան եւ կլուսաբանեն ու ցույց կտան, որ թույլ չեն տալիս ՀՀ վարչապետն ու ազգային ժողովի նախագահը մտնեն այն միջանցքը, որի ցուցանակի վրա ռուսերեն գրած է բեզոպաստի։ Լաչինսկի բեզոպաստի կարիդոր այդպես գրված էր։ Գնա ցույց տուր, ասա այս տեսակ վիճակ է, փաստորեն թույլ չեն տալիս։ Տիգին Զախարովա, եկեք իրար հետ գնանք։ Ի՞նչն է խանգարում, ասենք Փաշինյանին, այսօր ելնել եւ ասել Տիգին Զախարովա, հրավիրում եմ ձեզ, պարոն Պեսկով, համեցեք Երևան, գնանք այդ միջանցքով, հասնենք ցուցարարների հետ, զրուցենք, հրավիրեք նաեւ Ալիևին են կողմից, թող կա գնանք այդտեղ։ Եվ այլն, հազար ու մի բաներ կան, ինչ որ եք կարող ասել, թե իմ խոսքը պոպուլիստական է, ոչ, ոչ, 120,000 մարդու մատնել են, ասենք, ծանր զրկանքների, պարտպարեր չասեմ։ Ինչ պետք է լինի, շապատը մեկ կառավարության նիստերի ներկուտող հայտարարությունով ենք յոլա գնալու, հա, հետո։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան։ Շնորհակալություն։ Factor TV-ում հյուրընկալել ենք ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանին։ Ինչ պետք է իմանալ աշխատանքի ընդունվելիս։ Եթե դուք նոր եք սկսում ձեր կարիերան, ապա շատ կարևոր է, որ իմանաք, թե ինչ աշխատանքային իրավունքներ ունեք։ Իրազեկված լինելը կարևոր նախապայման է, որ հետագայում կարողանաք պաշտպանել ինքներդ ձեզ։ Ահա մի քանի կարևոր դրույթներ։ Աշխատողի և գործատուի միջև աշխատանքային հարաբերությունները ամրագրվում են աշխատանքային պայմանագրով կամ տրվում է հրաման։ Աշխատանքային պայմանագիրը համաձայնություն է աշխատողի և գործատուի միջև, ըստ որի աշխատողը պարտավորվում է գործատուի համար կատարել որոշակի մասնագիտությամբ որակավորմամբ աշխատանք, պահպանելով աշխատավայրում սահմանված աշխատանքային կարգապահությունը, իսկ գործատուն պարտավորվում է աշխատողին տրամադրել պայմանագրով որոշված աշխատանքը, վճարել նրա կատարած աշխատանքի համար պայմանավորված աշխատավարձը և ապահովել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ այլ նորմատիվ իրավական ակտերով, կոլեկտիվ պայմանագրով, կողմերի համաձայնությամբ նախատեսված աշխատանքային պայմաններ։ Աշխատանքային պայմանագիրը կարող է կնքվել ինչպես անորոշ, այնպես էլ որոշակի ժամկետով։ Պայմանագրում կամ հրամանում պետք է նշվի նաև աշխատանքը սկսելու օրը, աշխատավարձի չափը կամ այն որոշելու ձևը, հավելումների և հավելավճարների չափը, աշխատաժամանակի ռեժիմը, ամենամյա արձակուրդի տեսակը։ Աշխատանքի անցնելուց առաջ գործատուն կամ նրա լիազորած անձը պարտավոր է աշխատանքի ընդունվող անձին պատշաճ ծանոթացնել աշխատանքի պայմաններին, կոլեկտիվ պայմանագրին, նրա առկայության դեպքում ներքին կարգապահական կանոններին, աշխատավայրում նրա աշխատանքը կանոնակարգող գործատուի այլ իրավական ակտերին։ Աշխատանքային պայմանագրի կնքման ժամանակ կողմերի համաձայնությամբ կարող է սահմանվել փորձաշրջան։ Փորձաշրջանի ժամկետը չի կարող 3 ամսից ավելի լինել։ Փորձաշրջանի ընթացքում աշխատողը ունի վարձատրության իրավունք առանց որևէ սահմանափակման։